Գևորգ Ռազմիկի Ղուլյանը ծնվել է 2002 թվականի ապրիլի 14-ին Արցախի Հանրապետության Մարտակերտի շրջանի Չլդրան գյուղում։ 2008-ին ընդունվել է գյուղի միջնակարգ դպրոցը, Գևորգը նպատակասլաց աշակերտ էր սիրված ուսուցիչների և աշակերտների կողմից, ակտիվ մասնակցում էր դպրոցում կազմակերպվող ռազմահայրենասիրական միջոցառումներին և հասարակական աշխատանքներին։ 2017 թվականին ընդունվել է Արցախի Հանրապետության Գրիգոր Նարեկացի համալսարանին կից գործող քոլեջի էկոնոմիկա հաշվապահական հաշվառում և աուդիտ բաժինը։ 2020 թվականին ավարտել և ուսումը շարունակել է համալսարանի տնտեսագիտություն բաժնում, սակայն կիսատ թողնելով այն հուլիսի 20-ին զորակոչվել է բանակ։ Գևորգը ընդամենը 2 ամսվա ծառայող էր, երբ սկսվեց 44-օրյա պատերազմը։ Պատերազմի հենց առաջին օրից եղել է ամենաթեժ կետերում մասնակցել ռազմական գործողություններին, նույնիսկ նահանջի հրաման ստանալուց հետո չի լքել դիրքը։ Հերոսաբար կռվել է մինչև վերջին շունչը և անմահացել նոյեմբերի 7-ին Շուշիի մատույցներում։ Գևորգի աճյունը հողին է հանձնվել 3 ամիս անց, փետրվարի 4-ին։ Հետմահու պարգևատրվել է մարտական ծառայություն մեդալով։